1999 հոկտեմբերի 27-ը նորից չորեքշաբթի էր։ Հայաստանի Հանրապետությունում ազգային ժողով կառավարության հետ հարց ու պատասխան էր, երբ կնդակահարվեցին 8 պետական այրեր։ Ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանն ու վարչապետ Վազգեն Սարգսյանի գլխավորությամբ։ Մինչ օրս այդ առիթով հարուցված քրգործը հարցականներ ունի։ Մոտ 2 տարի առաջ 2019-ի դեկտեմբերին Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը բավարարել էր հոկտեմբերի 27-ի ոչրագործության զոհ դարձած ԱԺ փոխնախագահ Յուրի Բախշյանի այրի Անահիտ Բախշյանի պաստաբանների բողոքը հոկտեմբերի 27-ի գործից անջատված և կարճված մասով նոր քննություն սկսելու վերաբերյալ։ Գործի այդ մասը հիշեցնենք 2000-ին էր առանձնացվել, որպիսի պարզվեր արդյոք կային հանցագործության այլ մասնակիցներ, դրդիչներ ու հնարավոր կազմակերպիչներ, սակայն 4 տարի անց գլխավոր դատախազությունը կարճել էր այն հանցադեպի բացակայության պատճառաբանությամբ։ Կարճված գործի վերաբացումից մոտ 2 տարի անց դրա վերաբերյալ հրապարակային նոր մանրամասներ հայտնի չեն։ Ժողովուրդ օրաթերթին հայտնի դարձավ, որ գործի շրջանակներում բազմաթիվ մարդիկ են հարցաքննվել, փաստաթղթեր են ուսումնասիրվել։ Տեղեկությունը մեզ հետ զրույցում հաստատեց դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը։ Այո, բազմաթիվ հարցաքննվողներ են եղել, մեծականակ փաստաթղթերի արգրավումներ են կատարվել։ Դատախազությունը ցույցում է տվել ԱԱՑ-ին քննչական դեպարտամենտին օպերատիվ հետախուզական միջոցառումներ քննչական կոնկրետ գործողություններ իրականացնելու համար։ Դրանք այս պահին ընթացքի մեջ են, մեզ հետ զրույցում նշեց Աբրահամյանը։ Նա գործի մասին շուրջ 2 տարի հրապարակումներ չլինելու հանգամանքը բացատրեց նրանով, որ այն գաղտնիության բավականին մեծ էլեմենտներ է պարունակում։ Նոր մեղադրանքներ չկան, ասաց ու վստահեցրեց, գործի քննությունը չի քնեցվել։ Աբրահամյանը սակայն չմանրամասնեց, թե գործի շրջանակներում ովքեր են կանչվել հարցաքննության։ Ժողովուրդ օրաթերթի հետ զրույցում Անահիտ Բախշյանի փաստաբան Զարուհի Մեջլումյանը նշեց, որ 2 տարվա մեջ Բախշյանը 1 անգամ հրավիրվել է հարցաքննության։ Հավելյալ մանրամասների Մեջլումյանն ինքն էլ չէր տիրապետում։ Նշենք, որ վերոնշյալ գործի վերաբացումը Անահիտ Բախշյանը Հայաստանում քաղաքական կուրսը փոխվելու հետ էր կապում։ 2018-ի քաղաքական վերադասավորումներից հետո հոկտեմբերի 27-ի դժողների իրավահաջորդներն իսկապես լիահույս էին, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը կլծվի ողբերգական ոչրագործությունը ամբողջությամբ բացահայտելու գործին։ Իրականությունը սակայն այն է, որ իշխանապողությունից մոտ 3 տարի անց իրավապահ համակարգի ներկայացուցիչները 8 մարդու կյանք խլած ոչրագործության մասով ոչ միայն նոր բան չեն բացահայտելու ներկայացրել, այլև գործը նոր քննության ուղարկելուց օրեր անց Հայաստանը լքել է հոկտեմբերի 27-ի գործող դատավոր Սամվել Ուզունյանը։